Ողջույն, արի միասին սովորենք հայերեն. Let's learn Armenian together. Վերարկու, վերարկու, coat. Բաճկոն, բաճկոն, jacket. Զգեստ, զգեստ, dress. Tabat, tabat, trousers. Վերնաշապիկ, վերնաշապիկ, shirt. Շապիկ, շապիկ, t-shirt. Կիսաշրջազգեստ, կիսաշրջազգեստ, skirt. Պայուսակ, պայուսակ, bag. Դրամապանակ, դրամապանակ, purse. Կոստյում, կոստյում, suit. Կոշիկ, կոշիկ, shoes. Փողկապ, փողկապ, tie. Գոտի, գոտի, belt. Գլխարկ, գլխարկ, hat. Շարֆ, շարֆ, scarf. Ձեռնոց, ձեռնոց, gloves. Գիշերազգեստ, գիշերազգեստ, pajamas. Խալաթ, խալաթ, bathrobe. Գոքնոց, գոքնոց, apron. Հողաթափեր, հողաթափեր, slippers. Գուլպա, գուլպա, socks. Լողազգեստ, լողազգեստ, swimsuit. Ժամացույց, ժամացույց, watch. Ակնոց, ակնոց, glasses. Վզնոց, վզնոց, necklace. Ապարանջան կամ թևնոց, bracelet. Մատանի, մատանի, ring. Ականջող, ականջող, earrings. Now it's your turn. Հիմա քո հերթն է. Վերարկու, բաճկոն, զգեստ,
տաբատ, վերնաշապիկ, շապիկ, կիսաշրջազգեստ, պայուսակ, դրամապանակ, կոշիկ, կոստյում, փողկապ, գոտի, գլխարկ, շարֆ, ձեռնոց, գիշերազգեստ, խալաթ, գոգնոց, հողաթափեր, լողազգեստ, գուլպա, ժամացույց, ակնոց, վզնոց, ապարանջան կամ թևնոց, մատանի, ականջող. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։